Բարի երկո, եթերում երկրի հյուրասրանը, երկրի հյուրասրանը ես այսօր զրուցելու եմ արտակարգ և լիազոր դեսպան Ավետ Ադոնցի հետ։ Պարոն Ադոնց, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ իմ հրավերնությունների համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ադոնց, ձեր նախկին, հա, այսպես ասած, կառույցը մասնագիտական, որտեղ դուք ձեր գործունեությունը ծավալել եք, այսօր արձագանքել է Ադրբեջանի արտգործնախարարությանը, և Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարում էր, որ պատրաստ են մեկ ամսվա ընթացքում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքել, նշելով, որ այնքան մոտ են արդեն, հա, իրենց համաձայնեցված են տեսակետները, որ այլևս խոչընդոտ չկա։ Բայց այսօր դժգոհում եմ, որ Ադրբեջանի արտգործնախարարությունը այդպես ասել չի արձագանքել իրենց այդ մեկ ամսում այն ստորագրելու կոչին, ինչու։ Նախ եւ առաջ պետք է նշեմ, որ Ադրբեջանը երբեք չի խոստովանել խաղաղություն պատերազմից հետո, նույնիսկ բանակցությունների ընթացքում, և ճիշտ հակառակը միշտ է առաջ եկել նախապայմաններով, որոնք վերաբերում են թե զենք գնելուն, թե սահմանադրությանը, թե զինանշանին, թե այլ շատ օրակարգերի։ Իսկ եթե մեկ խոսքով ասենք, Ադրբեջանը այսօր միայն ճնշում է կիրառում առանց խոստովանելու, որ այնուամենայնիվ իրենք խաղաղության կողմնակիցն են, դրան իհակառակ հայկական կողմը կամ այսօրվա իշխանությունները առաջ էին տանում կամ առաջ են տանում այդ խաղաղության խաչմերուկ ծրագիրը, խոստովանելով, որ մեկ ամ վերջի զարգացումը, խոստովանելով, որ մեկ ամսվա ընթացքում այնուամենայնիվ պատրաստ կլինեն կնքել խաղաղության պայմանագիրը, որը ակնհայտ չի կարող տեղի ունենալ, չէր կարող տեղի ունենալ երկու շաբաթ առաջ, երբ Ադրբեջանի նախագահ Ալիևը հնչեցրեց իր նոր նախապայմանները և պահանջները, մասնավորապես Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխության առումով, և Խոջալուի ցեղասպանության համար իբր արդեն կայացել է, դրա համար ներողություն խնդրելու առումով, և այսօր այս ոչ թե արտաքին գործերի նախարարության, այլ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, որը կապված էր Ֆրանսիայից այդ գաուբիցաները, հա, դրա հայկական անունը չգիտեմ, կներեք, հայերեն անունը չգիտեմ, գնելու այդ կապված, այսինքն իրենք շատ ակնհայտ է և շատ պարզ է, որ խաղաղության կողմնակից չեն, ճնշելու միջոցով մաքսիմում ունենա, առավելագույնը ունենալն է, իսկ առավելագույնը դրա վերջնական նպատակը Հայաստանի Հանրապետության պետությունը դարձնել պարզապես տարածք։ Հիմա դա Ադրբեջանը ներկայացնում է որպես արևմտյան Ադրբեջան, իսկ Թուրքիայի պարագայում իրենց արտաքին քաղաքական դոկտրինում այնուամենայնիվ նշված է, որ սևը սպիտակի վրա, որ Հայաստան երկիր չպիտի լինի և խոչընդոտ չի կարող հանդիսանալ ամբողջ թուրքական, այո, այդ նախաձեռնությունը առաջ տանելու համար։ Հիմա սա նորություն չէ, Ադրբեջանը անընդհատ առաջ էր գալիս նախապայմաններով, կոշտ հայտարարություններով, թե արտաքին գործերի նախարարությունը, թե հիմա պաշտպանության նախարարությունը, որը որևէ կերպ չէր համահունչ չէր թվացյալ բանակցային գործընթացին, խաղաղության պայմանագրի մասին է խոսքը գնում, մեր հայկական կողմը միշտ լռում էր, անտեսում էր, միակ այնուամենայնիվ խոսքերը կամ մտքերը այն էին, որ որևէ բան մեզ չի խոչընդոտի խաղաղությունը, խաղաղությանը հասնելու և խաղաղությունը հաստատելու, բայց արի ու տես, որ այս անգամ արձագանքեցին շատ լավ, վաղուց պիտի արձագանքվեր, միգուցե այդ արձագանքելը դիվանագիտական դաշտում նոր որակներ կառաջացնի։ Արդեն դեպի երկրորդ անգամ է, որ արձագանքում են, ի՞նչ է փոխվել մեր արտգործնախարարությունը։ Չեմ կարող ասել, մանրամասնություններին չեմ տիրապետում, ընդհանրապես ներքին խոհանոցին չեմ տիրապետում, բայց երեք հեռախոսազրույցը տեղի ունեցել Էրդողանի հետ, մինչ այդ Հայաստանի այցելել պետքարտուղարի, այսպես ասած, տեղակալը, թե օգնականը կամ օգնականները, որոնց այցի օրակարգում դրված ա եղել նաև
Նախճեվան Ադրբեջանի հետ կապելու հարցը, եւ դա ես հենց այնպես չեմ ասում, դա հենց նույն պետքարտուարի տեղակալի կամ Օբրայանի հայտարարության մեջ էր նշված։ Հիմա այս ամենը թե թույլ տվեց մեր արտգործնախարարությանը կամ ներկայիս իշխանություններին զգալ այլ ավելի վստահ կամ պայմանավորվել են արդեն այդ կոմունիկացիայի առումով, չգիտեմ, չեմ կարող ասել։ Մի բան էլ կարող եմ ավելացնել, որ բանակցությունները հայ-ադրբեջանական տեղեն ունենում տետատետ ֆորմատում, հա, միայն Ադրբեջանն է և Հայաստանն է, առանց միջազգային հանրության ներկայության, հա, ոչ Ռուսաստանը կա, ոչ Ամերիկան կա, ոչ Եվրոպան կա։ Այս բոլոր հայտարարությունները տեղի ունենում կամ առաջ են գալիս այդ բանակցությունների սենյակի շուրջ, հա, այդ բանակցություններին են վերաբերում։ Այսինքն, եթե դու մի հատ էլ գաուբիցա գնես, չեմ ստորագրի, եթե դու սահմանություն, այսինքն, այս ամեն ինչ է բանակցությունների շուրջը։ Այսօրվա դրությամբ բազմիցս նշել եմ, որ Հայաստանի Հանրապետության պետական, այսինքն, թուլացած վիճակը, թե անվտանգային, թե տնտեսական, թե մնացած ամրությունները, ես նկատում եմ պետական ամրությունները, նկատում եմ, որ այնուամենայնիվ թույլ չեն տալիս, որ մենք այսօր բանակցենք այն դիրքերից, որոնք որ ենթադրում են պետական և ազգային շահ, և այսօրվա դրությամբ ակնհայտ է անհրաժեշտությունը, որպեսզի այդ բանակցությունների ենթակառուցվածքներում շուրջը ներկա լինի միջազգային հանրությունը, որը բոլոր հնարավորությունները ունի զսպի այն ճնշումը, որը տեղի ունենում Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա, և մասնավորապես այն ճնշումը, որի շրջանակներում կամ որի մտնոլորտում տեղի ունենում մեր սահմանների, հայ-ադրբեջանական սահմանների դելիմիտացիան եւ դեմարկացիան։ Իդե պան Ադոնց, Ադրբեջանի արտգործնախարարությունից արդեն արձագանքը եղել է, հա, Հայաստանի դիվանագիտական կորպուսին, ասում են, հիմա մեր գլխավոր նախապայմանը սահմանադրությունն է, պատասխանում են, թե ինչու Ադրբեջանը չի արձագանքել այդ մեկ ամսվա ընթացքում, եւ ասում է, Հայաստանի արտգործնախարարությունը թող չմտածի, որ այդ հարցը այսպես անուշադրության մատնելով, անտեսելով գնալու եւ լուծվելու է, ոչ, սա մեր հստակ նախապայմանն է։ Հիմա Հայաստանին ինչ է մնում այս դեպքում անել, փաստորեն ժամանակին ստացվում էր սահմանազատումն է նախապայման եւ անոնսում էին, որ հեսա կանենք եւ խաղաղություն կգա, վերջերս ի դեպ պատասխանել էին Ադրբեջանին, ասել էին, մեր սահմանադրությունը մեր ներքին գործն է, բայց եթե այդքան տենչում են խաղաղության, հիմա սպասենք արդեն սահմանության փոփոխության։ Խաղաղություն, խաղաղության պայմանագրով կամ բանակցներով հաստատել հնարավոր չէ։ Եվ այն ծրագիրը, որը Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանության, այն ծրագիրը, որ խաղաղությունը կհաստատվի այդ խաղաղության խաչմերուկ պրոյեկտով, հա, կամ խաղաղության պայմանագիրը կնքելով, խաղաղություն մասնավորապես Ադրբեջանի պես հարևան ունենալու կամ հարևանի հետ խաղաղություն հաստատելը հնարավոր չէ։ Էլ չեմ ասում, որ արդեն 1 տարի, 2 տարի անթատ բարձրաձայնում ենք, ասում ենք, որ ժողովուրդ, Ադրբեջանը 1 նախապայմանով, 2 նախապայմանով չի իրեն սահմանապակի։ Մի նախապայմանը կներկայացնեն, կկատարես, մյուս 2-ը կգա, 2-ը կկատարես, մյուս 4-ը կգա։ Հիմա տեղի ունենում այն, ինչի մասին մենք բոլորս եւ բոլորս տեղյակ ենք։ Հիմա ես չեմ կարող ասել, ես 1 ամսվա խոստովանումը կամ ես 1 ամսվա ժամկետն էլ ակնհայտ է, որ ես 1 ամիսը իրականություն չի լինի դարձնել, հնարավոր չի լինի դարձնել։ Դե հիմա արդեն տեխնիկական փորձեր են կատարում, որպեսզի ես 1 ամիսը ջրվեց, որովհետև եղավ S, որովհետև եղավ N, մասնավորապես Հայաստանի, Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, մեր դիրքորոշումը, ԱԳՆ-ի իրենց պատասխան հայտարարությունը արդեն ուրիշ թեմային, սահմանության թեմային, իսկ ադրբեջանական կողմը շատ պրիմիտիվ քայլեր ձեռնարկեցին, այսինքն ՊՆ-ի հայտարարություն, ինչու ՊՆ-ի հայտարարություն, որտեղ վերաբերում էր Հայաստանի կողմից ֆրանսական գաուբիցաներ գնելուն, դա
ըստ տրամաբանության, դիվանագիտական տրամաբանության դրա մասին պետք է հայտարարություն անել արտաքին գործերի նախարարությունը։ ՊՆ-ի հայտարարություն, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության արձագանքը, ադրբեջանական ԱԳՆ-ի հայտարարությունը արդեն երրորդ թեմայի մասին, համանալության մասին, համանալությունը փոփոխելու մասին, որի մասին 2-3 շաբաթ առաջ հնչեցրել էր որպես նախապայման, իդեպ խաղաղության պայմանագիրը կնքելու նախապայման Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Իդեպ հիմա այս Ադրբեջանի արձագանքներից ինչ է ստացվում, որ Հայաստանի զինումն էլ է դառնում նախապայման, իրենք ասում են Հայաստանը օկուպանտ երկիր է, իրենց ասելով, եւ չի կարելի նման երկրին զինել, հա, կոչ են անում այսպես միջազգային հանրությանը, Ֆրանսիային, Ռուսաստանին, բոլոր նրանք, ովքեր մեզ հետ համագործակցում են։ Հիմա սա հստակ նախապայման է, որ Հայաստանը չպետք է նաեւ զինվի առհասարակ։ Սա նորություն չէ, դրա մասին ադրբեջանական կողմը խոսել է եւ որպես նախապայման բարձրացել է դեռ մի կես տարի առաջ, թե 8 ամիս եւ անկամ երբ Հայաստանն ինչ-որ բան չի բերել, այո։ Հայաստանի զինվելը, Հայաստանի անվտանգության կամ անվտանգային համակարգ ուժեղացնելը Ադրբեջանի համար նախապայման է։ Սա աբսուրդի ժանրից է իհարկե, բայց իրենց համար դա նախապայման է, որը իրենք հնչեցրել են բազմիցս։ Եթե վերադառնանք նույն ֆրանսիական թեմային, ես նկատի ունեմ Ֆրանսիայի զենք զինամթերք դնելու, ապա նախորդ փուլը, երբ որ այդ բաստիոններ, հա, թե չեմ կարող։ Այդ զրահամեքենաները գնելուց մոտավորապես նույն որակներ եւ նույն տրամաբանություններ հնչեցրել ադրբեջանական կողմից։ Սա նորություն չի։ Պետք է մենք ընդունենք ու հասկանանք։ Բայց ի՞նչ կարող են որպես կետ արդեն հստակ դնել այդ պայմանագիր կոչվածում եւ ասել, եթե մեզ հետ կնքում եք պայմանագիր, դուք այլևս չեք զինվելու։ Կարան, ես այդ պայմանագրի դրա համար եմ ես ասում, որ այս պայմանագրի բանակցությունները տետ-ա-տետ կամ երկուսով նույն բանակցային սենյակում լինելու արդյունավետություն այդ բանակցություններին բացարձակ չի չեն կարող ապահովել, որովհետև Ադրբեջանը այնուամենայնիվ թելադրողի դերում է, հայկական կողմը փորձ է ցույց տալիս նույն դելիմիտացիայի, դեմարկացիայի սահմանների կամ այլ թեմաներով այնուամենայնիվ զիջողի դերում է, այստեղ պետք է պարզապես, ես սա ակնհայտ ճշմարտություն է, պետք են ներկայություններ միջազգային քաղաքական, այսպես հիմնական խաղացողների ներկայությունը պետք է։ Ես նաև պետք է նշեմ, որ այս հարցը նաև քննարկել եմ Հայաստանում հավատարմագրված մեր թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, թե Եվրոպական, թե Ռուսաստանի գործընկերների հետ, այսինքն եւ իրենք պատրաստ են, այսինքն գոնե հետարկված են, ու ես ասում եմ դիվանագիտական ներկայացման մակարդակով, բայց դա էլ պետք է քննարկվի։ Պատրաստ են միջնորդ լինել, նկատի ունեք։ Ոչ թե միջնորդ լինել, գոնե ներկա լինել։ Ինչ վերաբերում է միջնորդության, ապա մյուս նախապայմանը ադրբեջանական կողմի, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանը համատեղ դիմեն ԵԱՀ-ի, որպեսզի այդ Մինսկի խմբի ձևաչափը լուծարվի, հա, որտեղ համանախագահաններն էին, եթե դուք հիշում եք, եթե բոլ մեր երկրորդը դիտողը հիշում է, Ռուսաստանը, Ամերիկան եւ Ֆրանսիան։ Եվ Ֆրանսիան։ Հիմա եթե ադրբեջանական կողմը թելադրում է այդ պայմանը, որ պետք է Մինսկի խմբը լուծարի, ուրեմն իրենք բնականաբար դեմ են լինելու, որպեսզի այդ բանակցությունների սենյակում ներկա լինեն այլ ուժեր, միջազգային ուժեր։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ Հայաստանի արտգործնախարարության արձագանքի մեկ այլ հատվածին, որովհետև մեծ Հայաստանի իշխանությունները հավաստիացնում էին, որ եթե մենք գնանք սահմանազատման, ապա պատերազմ չի լինի, պատերազմի վտանգը առնվազն կնվազի, կգնանք խաղաղության, բայց այսօր իրենք անոնսում են նոր պատերազմի մասին եւ մասնավորապես ասում են, որ ամեն առիթով տարածաշրջանային սրացումներ կանխատեսելու Ադրբեջանի գործելակերպը մտածելու տեղիք է տալիս եւ գալիս է հիմնավորելու մի շարք կենտրոնների կողմից արվող վերլուծությունները, թե Ադրբեջանն ամեն ինչ անելու է վիճեցնելու Հայաստանի հետ խաղաղության համաձայնագիր կնքելու գործընթացը 2024 թվականի նոեմբերին Բաքվում կայանալիք Գագաթաժողովից հետո Հայաստանի նկատմամբ նոր ագրեսիա ձեռնարկելու համար։
Հիմա ստացվում է իրենք խոստովանում են, որ իրենք սխալվել են իրենց քաղաքականության մեջ, եւ եթե խոստովանում են, որ սխալվել են, ապա արդյոք սրան չպետք է այլևս հաջորդել այդ համանզատման գործընթացը պարզապես կանգնեցնելը եւ կասեցնելը, փաստորեն իրենք դիտակցում են, որ միևնույն է ագրեսիա լինելու է։ Կանգնեցնելու ու կասեցնելու մասին ես մի քիչ կասկածներ ունեմ, որովհետեւ ներկայիս իշխանության ղեկավարի այցելությունը Սյունիք վերջերս էլ ավելի ամրապնդեց կամ էլ հարցականի տակ չդրեց, որ Տավուշով կամ Տավուշի եւ Ադրբեջանի միջև սահմանի այդ 17 կիլոմետր, եթե չեմ հատվածով, կսահմանապատվեն։ Չէ, չեն սահմանապատվում։ 12.5 կիլոմետր, հա։ Չեն սահմանապատվում, գնալու են թե Գեղարքունիք, թե Սյունիք եւ թե այլ վարեր։ Եթե մենք խոսեցինք սահմանազատման մասին, սահմանագծման մասին, ապա կոնցեպտուալ եւ բազմից են դրա մասին խոսել ես եւ իմ գործընկերները համահայկական դիվանագիտական խորհրդից, որ կոնցեպտուալ մենք կարծում ենք, որ սխալատեղ ունենում եւ համոզված ենք դրա մեջ, որովհետեւ այդ գործընթացը դելիմիտացիա եւ դեմարկացիայի պիտի բանակցային գործընթացը պիտի տեղի ունենա եւ բանակցվի հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով, այսինքն 900 կիլոմետր, եթե ես չեմ սխալվում, եւ ավելի, այլ ոչ թե սենց էպիզոդիկ։ Էպիզոդիկը դա մի կողմից բանակցությունների իմիտացիա է, այսինքն ոնց կարելի է 18 կիլոմետրը կամ 12.5 կիլոմետրը բանակցել, հետո նոր սկսել Սյունիքում կամ Գեղարքունիքում բանակցել։ Հետո նոր սկզբունքներ համաձայնեցնել հասարակ։ Եվ այդքան էլ հավստահ չեմ ու այդքան էլ հաստատ չի, որ հիմքը կլինի նույնը, այսինքն ես նկատում եմ այդ 76 թվի գլխավոր շտաբի քարտեզը, որը անդա ծալվում է, դրվում է գրպանը եւ գրպանից դուրս է գալիս, կարող է հիմքը լինի շատ տարբեր։ Այստեղ դիֆերենցիացված մոտեցում ես կհասկանայի այդ ամեն ինչը, բայց եթե լիներ սա մի ամբողջ կոմպլեքսային կամ համալիր մոտեցում, հա, որտեղ ցանկացած բանակցությունները ընդհանրապես տեղի ունեն փող, զիջման, տրամաբանության մեջ։ Հիմա այստեղ միայն զիջումներ են, իսկ բանակցություններից հետո կամ այս կամ այն գործընթացը, երբ որ ավարտվում է, մենք ասում ենք այստեղ զիջում, ներկայիս իշխանությունները ասում են, որ սա հերթական կամ դիվանագիտական հաղթանակն է, ադրբեջանական կողմն էլ ասում է, որ սա իրականացվել է այն, ինչ մենք ասել ենք, մեր պայմաններով է տեղի ունեցել։ Հիմա այս նորից բերում է իմ այն կետին, որը ես շուշապեցի նախորդ հարցի պատասխանի ժամանակ։ Մեզ կարծեմ թե վստահ եմ, այսինքն անհրաժեշտ է, որպեսզի այդ բանակցային սենյակում տետ-ա-տետ ֆորմատով, որը տեղի ունեմ, ես նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջան, այնուամենայնիվ ներկայանում միջազգային հանրապետությունները մեկ կամ ադին կամ տետ-ա-տետ բանակցությունները այսօրվա դերությամբ արդյունավետ են եւ զիջողական են։ Պանադոնց, ի վերջո այդ ներկաները ինչ են տալու Հայաստանին եւ առհասարակ բանակցություններին, որովհետեւ մենք տեսել ենք, որ նրանց ներկայության բանակցությունները Պրահայում, Բրյուսելում, Գրանադայում, նույնիսկ երբ Հայաստանը ինքն իրեն միակողմանի Ադրբեջանի տարածքային ամբողջականություն էր ճանաչում, ոչինչ մեր շահերի օգտին չէր, այդ ամբողջ ընթացքում մենք Արցախից ենք հրաժարվել, Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ենք ճանաչել եւ ի վերջո այդ բոլոր դերակատարումները կարծես թե իրենց շահերից են, հա, դուրս գալիս եւ որևէ մեկը չի փորձում պաշտպանել Հայաստանի շահը։ Դրանք բանակցություններ չէին։ Եվ այն Պրագան, որ դուք նշեցիք, Պրագայի այն ձևաչափը, որի ընթացքում ընդունվեց եվրոպական այն ձևաչափը, որի ընթացքում ընդունվեց Պրագայի հռչակագիրը, ուղղված էր հիմնականում մոսկովյան նոյեմբերի 9-ի Սոչի կամ հռչակագիրը կամ պրոտոկոլը, ինչպես ուզում եք ասելու, երկրորդական դեր ունենալուն, այսինքն մասնավորապես Սոչի հանդիպումից առաջ։ Եվ այո, եւ մասնավորապես դրա 9-րդ կետը, որը այդ Միջանցքի մասն էր, մասնավորապես թե ով է վերահսկելու Միջանցքը։ Այն կարծիքին եմ, որ Պրագայի գործընթացը հիմնականում ուղղված էր դրան, իսկ այս բանակցությունները խաղաղության պայմանագրի դելիմիտացիայի դեմարկացիայի
արդեն այլ հարց է, եւ այստեղ ես չեմ ասում, որ այսպես մի կողմը պիտի ներկայանա, նախ պետք է տարածաշրջանը երկրները ներկայանան, թե Իրանը, թե Ռուսաստանը, եւ իհարկե անշուշտ նաեւ Եվրոպան եւ Ամերիկան։ Այսինքն պետք է չեմ առաջարկում, չէ, բայց այնուամենայնիվ պետք է ընտրել օպտիմալ միջազգային ձևաչափ, կարող է համանապակվել միայն տարածաշրջանով, որովհետեւ դրա 3+3 չկա, դրան կհամաձայնվեն բոլորը, անխտիր բոլորը, բայց այնուամենայնիվ վարել բանակցությունները, որոնց արդյունավետությունը ապահովել համար կօգտի նաև միջազգային ներկայությունը։ Բայց միջազգային, նույնիսկ եթե հա լինի ձեր ասած տարածաշրջան եւ դրա հետ միասին արևմուտք եւ տարածաշրջանում խաղացող դերակատարներ, հա օրինակ Ռուսաստան եւ այլն, հիմա ստացվում է բոլորը կարծես իրենց շահերը կարողանում են Ադրբեջանի հետ համադրել, բոլորը կարողանում են միմյանց հետ պայմանավորվել եւ Հայաստանը ոչինչ չի կարողանում առաջ գնալ։ Ես այդ ամենը հասկանում եմ, բայց գոնե առնվազն նմանատիպ հայտարարություններ, որ Հայաստանը չպիտի զինվի կամ չպիտի գնի այստեղից կամ այնտեղից, Ֆրանսիայից կամ Ռուսաստանից կամ այլ պետությունից, չեն լինի, սա մեկ։ Երկրորդը, Ադրբեջանի ռիտորիկան, ճնշման մակարդակը եւ ամենակարևորը որակը, այնուամենայնիվ վստահ եմ, որ քաջողենք դա էլ ավելի իջեցնել եւ բարելավել, բայց այդ ամեն ինչը ոչինչ կլինի, եթե մենք մեր կառավարությունը, մեր իշխանությունները այսօրվա թե վաղվա չզբաղվեն ուղղակիորեն Հայաստանի անվտանգային համակարգը կառուցելու արդեն կամ վերանորոգելու եւ բերելու այն որակական մակարդակին, որը ունակ կլինի պաշտպանել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ շատ կարեւոր բան՝ տարածքային ամբողջականությունը։ Այսօր մենք չունենք, որովհետեւ այսօր այն դելիմիտացիաները, դեմարկացիաները, այն հայտարարությունները, որոնք տեղի են ունենում մեզ մոտ ու մեր շուրջը, ցույց են տալիս, որ մենք միայն զիջում ենք։ Բան Ադոնց, հիմա ուզում եմ հենց նույնիսկ դրան անդրադառնալ։ Ես ասացի, արդյոք սա չի նշանակում, որ եթե Հայաստան նման հայտարարություն ունի եւ խոստովանում է, որ ես շատ լավ գիտակցում եմ, որ Ադրբեջանի նպատակը ագրեսիան է, առողջ տրամաբանությունը չի ենթադրում, շեշտում եմ, առողջ տրամաբանությունը, որ դրանից հետո Հայաստանը պետք է պարզապես կասեցնի այս գործընթացը, որովհետև ինքն էլ է ընդունում, որ կամ ինքն է խափվել, որ դա կբերեր խաղաղության եւ պատերազմի կանխման, կամ ինքը խափել է իր հասարակությանը եւ ներքին լսարանին, որովհետև հիմա ինքը այլ բանի մասն է խոսում։ Այստեղ ճիշտ ասած դիվանագիտական այսպես կծոցիներ են գնում, որովհետև ներկայիս իշխանությունները հայտարարել են եւ առաջ են տանում խաղաղության այդ օրակարգը, հա։ Հիմա այս խաղաղության օրակարգն ադրբեջանական կողմը բնականաբար փորձում ջարդել եւ մտցնել այսպես դեստրուկտիվ դա, շատ պարզ է, պրիմիտիվ է, դրա դեմն առնելը շատ հեշտ է։ Ինչ վերաբերում է բանակցությունների կասեցմանը, սա ծայրահեղ քայլ է իհարկե, բանակցությունների կասեցումը կամ սառեցումը, սահմանազատման մասին բանակցությունների սկզբունքը պիտի փոխվի, սկզբունքը, մոտեցումները պիտի փոխվեն, էպիզոդիկ անթուրատրելի է, էպիզոդիկ մենք անելու ենք այն, ինչ ուզում է մեր հակառակորդը, այսինքն էլ չի կարելի հիմա նույնը վերաբերում Սյունիկին։ Հիմա Սյունիկում կամ Տիգրանաշենին ո՞նց են կանոն, ինչպես են կանեն։ Բան Ադոնց, հիմա Սյունիկում, երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, այ եթե խոշոր տարածքներ արդեն լինեն, հա, սահմանազատման զիջելու կգնանք հանրաքվեի, սա արդյոք ենթադրում է, որ արդեն Հայաստանը, եթե Տավուշի դեպքում ասում էր, դա մեր տարածքը չէ, ապա այստեղ հստակ բնակավայրեր, գյուղեր, հայտնի անկլավներն են ի վերջո դրած սեղանի։ Կարելի է ենթադրել, մի քիչ ավելի մանրամասն երևի, բայց կարելի է ենթադրել եւ վերջի վերջո, քանի որ կանխատեսելիության մակարդակ այն կանցած էր ներկայիս իշխանության, որ կարելի է ենթադրել ամեն ինչ, բայց այստեղ մեկ հարց էլ կա, որը կապված չի դելիմիտացիայի դեմարկացիայի հետ, այլ այդ նույն ռեֆերենդումի հատ, որի մասին հնչեցրեց ներկայիս իշխանության ղեկավարը, այսինքն ռեֆերենդումը ինքը կամ հանրակրվեն կապեց դելիմիտացիայի դեմարկացիայի հետ, արդյոք դա լինելու են մենակ դելիմիտացիայի դեմարկացիայի վերաբերող հարցեր այդ ռեֆերենդումի հարցաթերթիկում, ուրիշ հարցեր չեն լինում սահմանության վերաբերող կամ այլ հարցեր։ Չգիտեմ,
ես իսկապես չգիտեմ, որտեվ ռեֆերենդումի հարցաթերթիկը կարա բավականին մեծ լայն շրջանակ ունենալ, չեմ կարող ասել, չեմ կարող կանխատեսել։ Ինչ վերաբերում է իսկ ինչու չդրվեց Տավուշի օրակարգը, հիմա մեր տարածքը պիտի զիջվի, ոնց մեր տարածքը չի, մեր տարածքն էր դա, ես հակադարձեմ 88 թվի քարտեզներով, սովետական միության քարտեզներով, վերջի դելիմիտացիայի դեմարկացիայի արդյունքում հրապարակված կամ տպված քարտեզներով 1988 թվականի, ես նորից պիտի ասեմ, Կիրյանցը ոչ թե սահմանակից գյուղեր, այլ սահմանամերձ գյուղեր։ Եվ այստեղ, որ մեր տարածքը չի, դա հիմա ոնց է լինելու, ենթադրենք Տիգրանաշենը, հա, հիմա ոնց է լինելու այդ անկլավները, որ եղան ադրբեջանական, այդ անկլավներին ադրբեջանական կողմը պիտի կարիդորներ ուզի, չէ, այսինքն պիտի տարածք ուզի, որ այդ գնահատի մոտեցումները իրանց ավարտը չունեն, եթե այդ բանակցային գործընթացը չկրի համալիր ու կոմպլեքսային բնույթ, այսինքն ամբողջ այդ ամբողջ հայ-ադրբեջանական սահմանը երկայնքով պիտի նստեր եւ բանակցեր, եւ սա կարճատև process չի, ասես այդ մեկ շաբաթում կամ երկու շաբաթում նստեցինք Տավուշի 12.5 կիլոմետր արեցինք, տենց չէ, սա շատ երկար, այո։ Իդեպ Ադրբեջանի հռետորաբանությունը երբ ուսումնասիրում ենք, առհասարակ հավանականություն գոնե 1%, հա, 1%-ի հավանականություն կա, որ Ադրբեջանը կարող է դուրս գալ հենց այդ օկուպացրած նաև Սյունիքում, Գեղարքունիքում։ Ես ինչու եմ սա հարցում, որովհետև Հայաստանի մարզպետները վստահ պնդում են, որ շուտով մեր Գեղարքունիքում, Սյունիքում սահմանազատում է լինելու և բնակչության այսպես ոգևորում են, որ դրա արդյունքում թշնամին դուրս է գալու վերջապես մեր տարածքից։ Դրա մասին պետք է պարզապես դոկումենտալ խոսալ, առաջինը ու վերջինը այն է, որ ադրբեջանական կողմը և իրենց նախագահան բարձրաձայնել են այնուամենայնիվ կետը, որ իրենք դուրս չեն գալու, այն ինչ որ ունեն ու իրենք դուրս չեն գալու, Հայաստանը իրենց ափի մեջ է, հիմա էլ այդ մասը, գոնե Սյունիքի մասը, հիմա էլ Տավուշն է իրենց ափի մեջ, էլ չեմ ասում լորին, այսինքն Տավուշում մենք իրենք ունեցան այն ստրատեգիական կամ այն ռազմավարական բարձունքները, որոնց միջոցով հսկողություն են իրականացնելու կամ հսկողության տակ է լինելու մեր հյուսիսային դարպասը, ես նկատի ունեմ Տավուշը, ինչպես նաև հայ-վրացական բոլոր կոմունիկացիաները, ես նկատի ունեմ թե տրանսպորտային, թե էներգետիկ, դուրս գալու մասին նշույլ շատ կուզեի, անկեղծ ուզում եմ, ոչ թե ուզում եմ, այլ պատրաստ եմ աշխատել այդ ուղությամբ, բայց դուրս գալու մասին որևէ նշույլ չկա, ադրբեջանական կողմից որևէ նշույլ չկա, հակառակը ճնշումը Հայաստանի վրա էլ ավելի ուժեղացնելու և դա դարձնելու արդեն ավելի սենց խոսքը չեմ կուն ձեռանրունցի պես մի։ Պանատոնց, իդեպ հանրաքվեից խոսեցինք, չեմ կարող չհարցնել, հանրաքվեին առաջարկում նաև դնել Եվրամիության անդամակության հայտ ներկայացնելու հարցը, մասնավորապես ամսի 21-ին խորհրդանում նման լսումներ պետք է լինեն, նախաձեռնել են արևմտամետ ուժերը Հայաստանի կուսակցությունները, Եվրամիությունում մեզ առհասարակ սպասում են, մենք նաև տեսնում ենք Եվրամիությունում հստակ քաղաքական փոփոխություններ են լինում, եվրոսկեպտիկները այսպես դրական արդյունքներ են գրանցում, և առհասարակ սա Հայաստանի համար իրական և օրակարգ է, արդյունավետ օրակարգ։ Փորձում են դարձնել ներկայիս իշխանությունները այդ լսումներով, իսկ լսումը, խորհրդարանական լսումը լավ գործիք է, այս կամ այն հարցը դարձնել քաղաքական օրակարգի ինչ-որ մի ընդգծված կետ, իհարկե օգտագործում են այդ լսումների գործիքը, տեսնենք ոնց կն, բայց պարզ է արդեն, հա, հիմա այսինքն ինչ է ստացվում, ստացվում է, որ խոսվում է հայտի մասին ինչ-որ մի տեղ, բայց լսումների արդյունքում ես չէ ուզի լսումների արդյունքները կամ կայանալիք լսումները այնուամենայնիվ օգտագործել որպես ինչ-որ մի կետ, որը ասում է, որ Հայաստանը այլևս դիմել է Եվրոմիության անդամակության համար, հա, լսումը լսում է, խորհրդարանական լսում է։ Այսինքն կարծում եք, որ բայց սա այն գործիքակազմն է, քաղաքական օրակարգի կետ դարձնելու, որ սկսում են օգտագործել։ Հիմա Եվրոմիությանը անդամակցելու համար լսումներ, այնուհետև ինչ-որ ավելի
կոնկրետ քննարկումներ եւ այլն եւ այլն, բայց մենք փորձում ենք օրակարգային կետ դարձնել մի հարց կամ Եվրոմիության անդամակցելու հարցը, որը որ նկատում եմ Եվրոմիությունը ոչ սпасում է մեզ, ոչ էլ դրա ազդակը կա, վստահ-վստահ ազդակը կա, սա միայն շահարկումների հարց է, տեսել ենք այս փորձերը թե Ուկրաինայում եւ թե Վրաստանում, այնուամենայնիվ դրա արդյունքները արդյունքներին էլ ենք տեղյակ, ինչ եղավ Ուկրաինա ու ինչ եղավ Վրաստանում, այս մոտ եղավ որքան է Վրաստանը սпасում, այո, չէ, գիտեք, եկեք չհամատվենք, հա, երբ որ մենք բանակցում ենք ասոցիացիան, բանակցում ենք Եվրոմիության այդ ասոցիացիան համաձայնագիրը 2009-ից 2013 թիվը, մենք բոլորից առաջ ընկանք մեր որակներով, մեր բանակցություններով, մեր բանակցային հնարավորություններով, թե Վրաստանից էինք առաջ, թե չէին հավատում իրականում Եվրոմիությունում, Եվրանձնաժողովում չէին հավատում, թե Ուկրաինայից ենք առաջ, հիմա չեղավ այդ գործը, դա ուրիշ բան է, բայց ինչ որ մի վեկտոր են գծում, որը որ այնուամենայնիվ դուրը փակա, չէ սпасում ես այն, հիմա մենք գնում ենք ինչ որ այդ վեկտորը տանում է դեպի Եվրոմիություն, մյուս վեկտորը բերում է հապկից դեպի Հայաստան, այսինքն հապ վեկտորին անդրադառնանք ներողություն, որ ընդհատեցի Ռուսաստանի փոխարտ գործնախարար Գալուզինը, ես ուզում եմ մեջ բերել նրա խոսքը, դուք ասեք սա կարծես դիվանագիտական լեզվով ինչ որ վերշնագրի տեսք ունի, որովհետև նա ասում է Հայաստանի անցումը ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի հովանոցի, դե Եվրամիությունից չի խոսել, բայց արևմտյան բլոկից հովանոցի տակ ուղակի անհնարին կդարձնի Ռուսաստանի հետ եւ հապկի շրջանակներում միասնական պաշտպանական տարածքի պահպանումը, այսինքն ասում է կամ ընտրեք արդեն ինչ որ վերջնագրով։ Դա քաղաքական հայտարարություն է, կարելի է ինչպես կուզես, հա, այսինքն կարելի է նաեւ ընդունել որպես վերջնագիր կամ վերջնագրի նշмар, ինչ որ էսպիսի մի բան, բնականաբար, բայց միտերից դուրս ենք, այսինքն դուրս գալու ճանապարհին ենք եւ դա չժղտեց ներկայիս իշխանության ղեկավարը, այսինքն ճանապարհին ենք, որտեղից մեզ չեն հանում, բայց մենք, բայց դա ասում է, ես չեմ ասել, որ դուրս եմ գալիս, բայց մենք հետ չենք գնալու, դա ի՞նչ է նշանակում, այդ կախը, այսինքն դուրս չի գալիս ճանապարհին, հա, կարող է ինչ-որ միտեղ պարկինգ են կարը կանգնել ենք, ենթադրենք բենզակալուն կամ կոկակուլա ենք, բայց դուրս գալու ճանապարհին ենք, գնում ենք ինչ-որ միտեղ, որտեղ մեզ չեն սպասում, պարզ է, որ այդ ինչ-որ միտեղը եւ Ամերիկայի միացյալ նահանգները այնուամենայնիվ այս տարածաշրջանում եւ ավելի լայն նկատում եմ խորհրդային միության նախկին հանրապետություններում իրանց գլխավոր ներկայացուցիչին նշանակել են եւ դա ակնհայտ երևում է Թուրքիային, այսինքն մենք գնում ենք դեպի թուրքական ազդեցության գոտի, իսկ այդ ազդեցությունը վերաբերում է թե անվտանգային ազդեցությանը եւ թե տնտեսական եւ մնացած բոլոր ազդեցություններին, այս առումով ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այս հարցը պետք է լուրջ քննարկել եւ հենց այս հարցն է, որ պետք է դառնա սևը սպիտակի պես մի բան, այստեղ պետք է բաժանարար գիծը քաշենք, որտեղ իմ համոզմամբ, այսինքն գնում ենք դեպի Թուրքիա, թե ոչ, թե ոչ, որովհետեւ դե ֆակտո ստացվում այդպես, իսկ երկտրանքը արևմուտքը չէ Թուրքիան է, պետք է հստակ գծել, որտեղ արևմուտքում ես հաստատ ու հաստատ չեմ սպասում, եւ ի վերջո նույնիսկ եթե մեզ արևմուտքում չեն սպասում, բայց Հայաստանը հստակ հա ինչ որ քայլերով փորձ է անում գնալ դեպի արևմուտք եւ դուրս գալ հապկից, Ռուսաստանի հետ հարաբերությունները խզել, ապա ինչու բոլորին այս հարցը շատ է հետաքրքրում, Արմեն Գրիգորյանը, անվտանգության խորհրդի քարտուղարը, Շվեցարիան չմիացավ Ուկրաինայի վերաբերյալ փաստաթղթին եւ նույնիսկ հրաժարվեց ելույթ ունենալ Շվեցարիան գագաթաժողովը, այդ խաղաղության գագաթաժողովը, դրա նախաձեռնող է, թե չեմ սխալվում, ինքը Զելենսկին է, իհարկե կազմակերպվեց Զելենսկուն կամ Ուկրաինային աջակցող այդ ակումբի կողմից, բայց գիտեք, շատ ակնհայտ էր ու պարզ էր, որ առանց երկրորդ խաղացողի կամ մյուս կողմի ներկայության, ես նկատել եմ Ռուսաստանի որևէ ռեալ, որևէ հերանկարային կամ ինչ որոշում են ընդունվի, ինչ փաստաթուղթ էլ պիտի
ընդունվի, դա գետնի վրա չինի, դա ինչ որ օդում պտտվող լուրերի պես մի բան էր լինում, նույնիսկ Բայդենը ներկա չէր եւ շատ երկրների ղեկավարներ ներկա չէին։ Հիմա այս պայմաններում, հասկանալով դրա այնուամենայնիվ բովանդակության եւ արդյունքների առումով հարուստ ու հեռանկարային չլինելը, պետք է, ես հիմա դնում եմ ինձ իրանց տեղը, պետք է ապահովել գոնե քանակական ներկայություն, այսինքն մաքսիմալ շատ ունենալ այդ գագաթաժողովին, այդ ժողովին ներկա երկրների քանակ կամ միջազգային կազմակերպությունների աշխարհագրությունը կամ քարտեզը ավելի լայն լիներ։ Դա ստացվեց կամ չստացվեց, երևի ստացվեց, 91 երկիր էր, եթե ես չեմ սխալվում, ներկա, որից 70, եթե ես չեմ սխալվում, ստորագրեցին այդ հռչակագիրը, բայց լինելը, գիտեք, սովորաբար այսպիսի մի բան կա, ձև կա, ասում են դու եղի լավ են, մնացածը ստորագրելը կարևոր չի, պարզապես ներկա եղի, դա քո ներկայությունը կամ ձեր ներկայությունը շատ կարևոր է։ Բայց ի՞նչն է Հայաստանին հետ պահում, որ չստորակը, եթե ինքը այսպես վստահ չեմ կարող ասել, երևի որոշել ներկայությունով միայն ու միայն սահմանափակվել, այնուամենայնիվ ստորագրելը այդ փաստաթղթի էլ ավելի պրոբլեմներ եւ խնդիրներ կառաջացնել արդեն խնդրահարույց երկում մեր հայ-ռուսական հարաբերություններում, բայց կարծեմ, թե առաջնայինը միայն ու միայն մասնակցելն է, միգուցե ինչ-որ մի երկու հատ ֆոտո անել է, այնել Արմեն Գրիգորյանի մակարդակով, այսօրվա դրությամբ, և եթե վերադառնանք և մտնենք ավելի այդ գագաթաժողովի բովանդակության մեջ, այնուամենայնիվ խոստովանություն եղավ, որ առանց Ռուսաստանի չի ստացվի և մյուս գագաթաժողովին Ռուսաստանը հրավիրված կլինի, ուրիշ բան Ռուսաստանը կգնա թե չէ, այսինքն արդյունավետ էր, պարոն Ադոնց, շատ կարճ փորձենք անդրադառնալ, ուզում եմ անդրադառնանք Բելարուսի հետ կապված մեր հարաբերություններին, բայց կարճ, որովհետև եթե այն ժամանակը սպառում ենք, Հայաստանը վրդոված է Լուկաշենկոյի խոսքերից, և փաստորեն Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ոչ մի պետական պաշտոնյա Բելարուս չի գնալու, դեսպանին հետ կանչեցին խորհրդակցությունների, ճիշտ է Հայաստանի այս դիրքորոշումը։ Ես կարծում եմ, որ վրտոված պետք է լինել, բայց ոչ թե շատ զգայուն, էմոցիոնալ և էքսպրեսիվ ձևով, բացարձակ ոչ, դեսպանին հետ կանչել կարող ենք, հետ կանչել խորհրդատվությունների, ինչու ոչ, որովհետև այն գաղափարները կամ այն մտքերը, որ հնչեցվեց Լուկաշենկոյի կողմից ադրբեջանացի ժամանակ, դրան պետք էր հակադարձել, բայց այս էքսպրեսիվ ու էմոցիոնալ լինելը, սա արդեն հարիր չէ մեր դիվանագիտության, այլ չեմ ասում բարձր քաղաքական իշխանության։ Այսինքն սա ցույց է տալիս պարզապես նեղացվածություն։ Սա ցույց է տալիս, որ որքան մենք էմոցիոնալ ենք, իսկ պետության ղեկավարը ու ղեկավարությունը իրավունք չունեն լինել էմոցիոնալ։ Իսկ ինչպիսին պետք է լիներ ճիշտ արձագանքը, պարոն։ Ճիշտ արձագանքը պետք է, եթե ինչ-որ բանը են գնում, արդեն պրակտիկա, ագնե խողովակով դեսպանին հետ կանչել, իրենց դեսպանին կանչել և այնուամենայնիվ հայտարարություններ անել, բայց ոչ թե Հայաստանի Հանրապետության առաջին քաղաքական ամբիոնից դարձնել, դա այսպես շատ ջղային էմոցիոնալ պահանջություն ստեղծել, դա պահիտակ ինչ-որ էմոցիոնալ որոշում էր, և շատ կարճ, պարոն Ադոնց, ի վերջո Լուկաշենկոն միշտ աչքի ընկել իր պրոադրբեջանական դիրքորոշումներով, բայց այսպես երբեք չէր արտահայտվել, ցույց տալով, որ ինքը պատերազմի կազմակերպիչ է, ինքը Ադրբեջանի հետ փաստորեն մեկ պետություն է, միասին նախաձեռնել են եւ այլն, ինչու է հիմա սկսել հենց այսպես խոսել, որովհետեւ դա շատ համահուն չէ, իսկ Լուկաշենկոն այնուամենայնիվ ցինիկ է, իր արտաքին քաղաքական օրակարգում, մասնավորապես եթե հարցը վերաբերում է ԱՊՀ-ին կամ ՀԱՊԿ-ին, այսօրվա որակները թե Հայաստանի ներսում, թե արտաքին քաղաքականությունում, ես նկատում եմ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունում, մասնավորապես ԱՊՀ-ում և ՀԱՊԿ-ում և դրա անդամ երկրների, թույլ են տալիս, որպեսզի թույլ տվեցին Լուկաշենկոին գալ այսպիսի շատ անընդունելի,
անընդունելի է, երբեք չի կարելի դա մարսել նույնիսկ, անընդունելի հայտարարություններով։ Պանադոն, շնորհակալ եմ ձեզ ուրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի արտակարգ և լիազոր դեսպան, Հայաստանի նախկին փոխարտ գործնախարար Ավետ Ադոնցի հետ, կհանդիպենք վաղ, նույն ժամին, լավ եղեք։